Տերտերյան, հարցս հենց բուն նախագծին չի վերաբերում, բայց ես վերջերս քաղաքական թիմում եւ ոչ միայն քաղաքականությամբ ակտիվ զբաղվող մարդկանց շրջանակում քննարկում ենք թիմ մարմիններում ընդգրկման հարցը եւ նորություն չի, որի տարբերություն Երևանի օրինակ մարզերում ավականու համայնքներում ավականու անդամները չեն վճարվում եւ դա էլ իրականում որոշ չափով խոչընդոտ է ինստիտուցիոնալ առումով լավ համ ինստիտուտներ ստեղծելու համար, որովհետև մարդիկ ամբողջ դրույքով երբեմն ներգրավում են, իրենց վերահսկողական գործառույթն են իրականացնում եւ որևէ ձեւ չեն վարձատրվում դրա համար։ Քննարկվել է արդյոք ձեր գերատեսչությունում փոխհատուցման, Երևանի պես փոխհատուցումը տարածել նաեւ համայնքներում։ Շնորհակալություն, շատ կարևոր եւ ինստիտուցիոնալ հարցի մասին եք հիմա դուք բարձրաձայնում։ Այդ հարցը տեղական ինքնակառավարման համակարգի գոյության բոլոր տարիների ընթացքում քննարկվել է եւ հիմա նոր վարչատարածքային կառուցվածքի պարագայում մենք թերևս ամենամոտ ենք կանգնած այդ հարցի լուծման հնարավորությանը, որովհետեւ համայնքները խոշորացվել են եւ հասկանալի արգումենտացիայով նույնիսկ հնարավոր է այդ հարցը քննարկել։ Քննարկվել է, քննարկվում է, հիմա մեր նախարարությունը ձեռնամուխ է եղել տեղական ինքնակառավարման համակարգի նոր իրավական կարգավորումներին նոր հայեցակարգային մոտեցումներով անդրադառնալուն մենք օրենքի նախագծի վրա աշխատում ենք։ Տակամին վերջերս մեկ այլ առիթով ավականիների պաշտոնների համատեղելիության քննարկման ժամանակ գործադիրում մեծ քննարկում եղավ ամենաբարձր մակարդակով, որտեղ նույնպես այս հարցը քննարկվեց։ Քննարկվում է, լուծումների մասին դուք անկասկած կիմանաք, հարցը միարժեք չի եւ շատ պարզ չի լուծման առումով եւ բոլորովին պայմանավորված չի միայն ֆինանսական հնարավորություններով։ Շնորհակալություն։ Հարցական Շնորհակալություն, պարոն Տերտերյան, տեղեկատվության համար։ Ես կարծում եմ, որ ապակենտրոն կառավարման համակարգի ներդրման առումով էլ է սա շատ կարևոր, ուժեղացնելու համայնքները եւ իսկապես նոր թարմ ուժով մարդկանց ներգրավելու համար էլ սա գաղտնիք չեմ բացահայտի, որ մարդիկ, ովքեր հիմնական աշխատանք են ունենում, չեն կարողանում ամբողջապես ներգրավել եւ իրենց համար դա պատասխանատվություն է, բեր է, որի տակ չգիտեմ, որ ինչպես մտնելիս։ Եթե վարձատրություն լինի, որը հնարավորություն թույլ կտա դիտարկել ավականուն որպես իրենց հիմնական աշխատուժ, սա կարող է փոխել որակը ըստիս։ Սա իմ անձնական դիրքորոշումն է, չեմ հավակնում փորձագիտական գիտելիք ունենալ այս առումով։ Շատ շնորհակալություն, նախ շատ կարևոր է հարցի բարձրաձայնումը, դա շատ օգտակար կլինի հարց առաջ մղելու տեսանկյունից։ Երկրորդը, ձեր բերած արգումենտները այն շարքից են, որոնք որ այո խոսում են այդ ինստիտուտի այդ կարգի կազմակերպման օգտին։ Իհարկե կան նաև էլի շատ արգումենտներ, մենք անպայման ուշադիր դա քննարկենք եւ առիթի դեպքում նաև ձեզ կներգրավենք անպայման։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։